Երբ 19-րդ դարի կեսին Ժյուլ Վերնը մտքով մարդուն թրծրեց լուսին, միահյուսելով գիտությունը գրականության հետ, երբ Էդիսոնը ստեղծեց իր լամպը և լուսավորեց բոլոր մուտանկյունները, երբ Տեսլան Նյու Յորքի մի այլ ծայրում մարդկային լեզվով խոսեց էլեկտրականության հետ, երբ աշխարհի հակառակ ծայրում ևս մի խենթ թրծրեց մարդուն դեպի լուսին կինոմատոգրաֆի միջոցով, ոչ ոքի մտքով չէր անցնի, որ հեռավոր ապագայում անցյալով ոգեշնչված կստեղծեն միանգամայն նոր իրականություն։ Հյուգո, մուտք դեպի այլընտրանքային իրականություն։